Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության, Աջապնյակ եւ Դավիթ Հաշեմ վարչական շրջանների քնչական բաժնում միջոցներ են ձեռնարկում 24-ամյա երիտասարդի մահվան հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Նախնական տվյալներով 2022 թվականի մարտի 21-ին ժամը 06:40-ին քաղաքացին ոստիկանության Մաշտոցի բաժնում հաղորդում են ներկայացրել այն մասին, որ Կևյան կամրջից տղայ է ցածնետվել։ Կատարվել է դեպքի վայրի զննություն, նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։